Եվ այսպես արդեն 5 երորդ օրն է կարծեմ ադրբեջանական լրատվամիջոցներ տեսանյութեր են տարածում Լաչինի անցակետից արցախցիների օգտվելու մասին։ Խնդրում եմ հակիրճ բացատրես, ինչ է տեղի ունենում արա։ Իհարկե, դե մենք գիտենք, որ ապրիլի 23-ին ադրբեջանական կողմը ապօրինաբար անցակետ է տեղադրել եւ բնականաբար երթևեկությունը, որը առանց են ներխափանված էր, ել ավելի այսպես սահմանափակեց, միջ այդ օգտվում էինք ռուսխաղապահների եւ Կարմիր խաչի օգնությամբ, միաժամանակ նույնիսկ այդ հնարավորությունը չկար։ Հիմա երթևեկությունը որոշակիորեն ելի ապահովում է միայն ու միայն ռուսխաղապահների ու Կարմիր խաչի ուղեկցությամբ եւ եթե մենք ուշադրություն դարձնենք այդ։ Բայց նրանք չեն երևում որևէ տեսանյութ։ Չէ, գիտեք, եթե ուշադիր նայենք տեսահավաքում միայն այն փաստը, որ քաղաքացիներին տեղափոխում են ռուսական, այսպես զինվորական մեքենայով, արդեն վկայում է նրա մասին, որ որևէ այսպես կամ Կարմիր խաչի նշանը կրող մեքենաներով։ Այո, իհարկե, միայն։ Ուրիշ տրանսպորտ չի գալիս այդ միջոցով։ Իհարկե ոչ, չէ, Ադրբեջանը միշտ փորձում է պատրվակ ստեղծել, որ որևէ խնդիր չկա, եթե հիշում եք նույն այդ իրենց այսպես կոչված էկոակտիվիստների ժամանակ նրանք էլի պնդում էին, որ ճանապարհը բաց է եւ ցույց էին տալիս շտապ օգնության մեքենաներ, որոնք անցնում էին կամ նույն Կարմիր խաչի մեքենաները եւ որպես փաստարկ էին վերում, որ ճանապարհը բաց է։ Հիմա գալիս այդ նույն իրավիճակն է, բայց գումարվել է սրան այն փաստը, որ նրանք պարտադրում են այսպես անznագրային ինչ-որ ստուգումներ անցկացնել եւ բնական է հասկանում ենք, որ կան մարդիկ, որոնց Հայաստան մեկնելը պես խիստ անհրաժեշտություն է եւ առողջական նպատակ։ Այո։ Ահա։ Այսինքն միա օգտվողները այդպիսի անձինք են։ Գիտեք, այո, հիմա այդպես որոշակի հա այսպես տեղեկություններ նաեւ ներքին կան, որ բամարտիկ կան չարաշահում են եւ այլ, չգիտեմ, ինչ որ փորձում են այսպես որ օգտվում են անցակետից առողջական խնդիրների պատրվակի տակ։ Այո, բայց սա տեխնիկական հարց է, կարծում եմ ամենա այսպես առաջնային ժամկետներում կհստակեցվեն եւ կկանոնակարգվեն այդ հարցերը։ Այսինքն դե պարզ է ինչն է ադրբեջանցիներին օգնում այդ տեսանյութերի վրա քարոշչություն կատարել։ Իհարկե, դե Ադրբեջանը բարբերաբար մենք գիտենք այս հնարքներից օգտվում է, բայց կարծում եմ որևէ մեկի համար գաղտնիք չի կամ մեր Հայաստանի հայրենակիցները ովքեր բարեկամ ունեն Արցախում գիտեն որ հնարավորություն չկա այս բային գալու գնալու եւ հակառակը եւ այսպես լիակատար երթևեկություն չկա եւ մարդ պետք է օրինակ եթե Հայաստանի քաղաքացիներ կան որոնք մնացել են ստե եւ ընտանիքների միավորման այսպես նպատակով պետք է վերադառնան Հայաստան, այս մարդիկ ամիսներով հերթագրվում էին եւ երբ գալիս է իրանց հետ էլի Կարմիր խաչի ուղեկցությամբ գնում ասնում էին, այսինքն դեպքեր կան, որ հա ոչ առողջական է, բայց նմանաբով անդակ ինչ որ ասենք խնդիրներ կան, որոնք պետք է լուծեն, ոչ թե շարքային քաղաքացիներ, որոնք գնում են օրինակ երկրորդ հանգստանալու հետ գալ։ Ելի եմ ասում, միգուցե մարդիկ կան, որոնք այսպես 1-2 հոգի, չգիտեմ, այս կամ այն կներեք անջատվեց։ Կապը մի պահ ընդհատվեց։ Լավ, դու նշեցիր, Արան, որ երբ օգտվում են արցախցիները այդ անցակետից, նրանց անձնագրային տվյալները գրանցվում է ադրբեջանական համակարգում։ Գիտեք, ես այդ մանրամասները չգիտեմ, համակարգում է գրանցվում, թե նրանք պարզապես նայում են, թե պատրվակ են ստեղծում, որ գրանցում են, ենթադրում են, որ իհարկե ինչ-որ այսպես հավաքագրում կատարում են, բայց հստակ ինչպիսի մեխանիզմ են օգտագործում ես համար պարզ չէ։ Այսինքն մենք պետք է հասկանանք, մեզ համար ինչ ռիսկեր են ծնվում այստեղ։ Ռիսկեր միանշանակ կան, եւ ես կարծում եմ հենց Լաչինում Ալիևի հայտարարությունը այդ ռիսկերի մասին է խոսում, երբ նա հայտարարում է, որ օրինակ պատգամավորները եւ նախարարները կամ չգիտեմ պաշտոնյաները հանցագործներ են եւ նա պետք է դեռևս ամնիստիայի մեխանիզմ կիրառի կամ չէ, սա խոսում է նրա մասին, որ այսինքն կարող են որոշակի այսպես եթե որևէ պաշտոնյա օրինակ ցանկություն հայտնի անցնել, շատ հնարավոր է, որ նրա տվյալները նրանք ունեն, բնական է տվյալները հասանելի են եւ կարող են այսպես խոչընդոտներ ստեղծել։ Եվ սա նաեւ այդ հանգամանքներից մեկն է, կարծում եմ, որ երրակողմ հայտարարությունում ձևավորվել է 6-րդ կետը եւ ձևավորվել է Լաչինի միջանցք, որպեսզի մենք խուսափենք նման այսպես կամայականություններից։ Արցախում ինչպես են վերաբերում կամ պատկերացնում Ստեփանակերտ-Բաքու երկխոսությունը, Արամ։ Ես նախ եմ նշել, որ այս երկխոսությունը միանշանական անհրաժեշտ է, որովհետև հասկանում ենք, որ նման իրավիճակում շատ դժվար է լինելու այսպես երկար դիմադրել, բայց մյուս կողմից մենք նաև հասկանում ենք, որ այդ երկխոսությունը եւ մենք սրա մասին բազմաթիվ անգամ արտահայտել ենք, որ այս երկխոսությունը չպիտի լինի պարտադրված օրակարգի ներքո եւ չպիտի լինի մեզ համար անընդունելի եւ միակողմանի օրակարգի ներքո եւ որպես ադրբեջանական պայմանները անընդունելի են եւ ինչքանով ես եմ հասկանում։ Այո, միանշանակ, որտեղ Ադրբեջանը այսպես ասած դնում է օրակարգում մեկ հարց, ինտեգրման հարց, որը մեզ համար անընդունելի է եւ բնականաբար խոսակցությունը տապալվում է եւ կարծում եմ Ադրբեջանը քաչ պատկերացնում է, որ այս պայմանը մեզ համար անընդունելի է լինում եւ հենց նրանց նպատակը է սա ստեղծել իմիտացիա, թե իբր նրանք ուզում են բանակցել, որտեղ մենք տեսնում ենք, որ արևմտյան երկրների կողմից այս առումով բավականին մեծ ճնշում կա եւ այսօր էլ հայտարարություն կա եւ ԱՄՆ-ից։ Այսօր շատ թարմ հայտարարություն կա, որ Ադրբեջանը պետք է ներկայացնի ինքը ինչպես է պատկերացնում արցախցիների իրավունքներն ու անվտանգությունը, բայց դա մի քիչ այսպես անորոշ արտահայտություն է, ով ինչ է պատկերացնում դրա տակ։ Այո, բայց հստակ այսպես ողագծվում է, որ նրանք Ադրբեջանին այսպես ասած նախապայմաններ են դնում, որ նրանք պետք է ինչ-որ երաշխիքներ ստեղծեն եւ Ադրբեջանը այս պատրվակով փորձում է երկխոսության իմիտացիա ստեղծել, բայց այդ երկխոսությունը կարող է լինել միայն ու միայն միջազգային մեխանիզմների շրջանակում, որովհետեւ միայն այս ձևաչափով մենք կարող ենք ունենալ, ասինքն որոշակի այսպես երաշխիքներ, որ ձեռքբերված պայմանավորվածությունները կպահպանվեն եւ նաեւ բանակցությունները այսպես ուժի սպառնալիքի ներքո չեն լինելու, որովհետեւ այսպես սպառնալիքների ներքո բնական է չի կարող լինել բանակցություններ եւ Ադրբեջանը այսպես որպես ուժային բալանսում ավելի ծանր կողմ փորձելու է այսպես ճնշել եւ մաքսիմալիստական իր նպատակները ապահովել եւ սա չի կարող համարվել այսպես երկխոսություն։ Դրա համար մենք մեր քորոշում այս առումով բազմաթիվ անգամ նշել ենք։